Վաղ էլ լսե ինչ կսեմ։ Մի հատ եմ բան եմ մտածեմ։ Ասեմ, քելե գիտես ինչ անենք։ Մի հատ եմ փլեյլիստի պես մի հատ եմ բան կուզեմ բացեմ։ Անունը դնենք խոսքի «Բուրըմ հայ ենք»։ Ու սաղ աշխարհի հայերը, ով որ, ասենք, իմ ընկերներս, քու, вообще անծանոթ մարդիկ, բան, սաղ ով որտեղ որ է, չէ, ասենք, ռոլիկներ ղրկեն մեզի շորտի ֆորմատով, վերտիկալնի, էլի։ Հա։ Ну, ամենաշատը 3 րոպեվա ընթացքում։ 3 րոպե տևողությամբ։ Հա։ Մենք տեղադրենք այդ փլեյլիստի մեջը։ Իհարկե, եթե այդ ռոլիկը պիտի համապատասխանե YouTube сообществоի պայմաններուն, մեջը հայհոյանք չի անի, спиртной, ծխել, բան չի անի, հա։ Ու դիգեղնի երեք լեզվով ենենք, մի համ հայերեն, մի համ ռուսերեն, մի համ անգլերեն, այսպես ինչ սաղ միավորող, մի հատ սաղ աշխարհի հայերի համար, մի հատ միավորող վիրտուալ տարածություն, որ ասենք թե նայ, ասենք դու ես, չէ, մի ան գարշոկը ձեռդ նստած ես, սկսես, ես հիմի Գյումրի եմ, դե նստած եմ արվեստանոցս, արվեստանոց է, թե արեստանոց, кстати։ Ну, շատերն ինձ կոմպլիմենտ կենեն, կսեն արվեստանոց, բայց ես այնուամենայնիվ հակված եմ ասել, որ ասիկ արեստանոց է, որովհետև ես բառարանի մեջ կարդացել եմ արվեստ բառի բացատրությունը, Հրաչ Աճառյանը շատ լավ է նկարագրել, ինչ բան է արվեստը, շատ դիպուկ է ասել, կսե, արվեստը մարդկային կենսագործունեության արգասիքն է, որը հասցված է կատարելության։ Հա։ Ես խորապես համոզված եմ, որ իմ ոչ մի երածս կատարելության չի հասել, այսինքն ես աճելու տեղ ունիմ։ Իմ գագաթից ես չեմ հասել հələ։ Այնպես որ սիկ հələ արհեստանոց։ Ասենք թե հիմի գիտես ինչ է, հիմի սես խոսքի, ես հիմի նստած եմ արհեստանոցը, ժամը, չգիտեմ, քանիսն է հիմի, մեկը կա։ Ժամ 1-ն է, դուսը անձրևա։ 2:02 րոպե։ 2:02 րոպե, դուսը ինչ է, անձրևա, չգիտեմ ինչ, կիսա արևոտ, կիսա անձրևոտ եղանակ է։ В общем, լավ եմ, վատ չեմ, հա։ Ու վերջում է բառդ վերջացնես կը բուրը մա ենք, չիմանանք, որս իշխենք։ Ու հիմի այդ ֆորմատով, ասենք որ դու հիմի դի գսես, նույն ձևի, ասենք մեկը, ասենք մեր Պետոն, Կալիֆոռնիա, ասե բանը։ В общем, Տարեկ ջան, ես տեղ եմ, մտել եմ սուպերմարկետ, դիա մի խիար պիտի առնիմ, պամիդոր պիտի առնիմ, սկան արժեն, հա, հետո պիտի երթամ, в общем, Աննայի հետ պիտի երթամ, չգիտեմ ուր, հա, բուրը մազգ ենք, չիմանանք, որս իշխենք։ Է, հա, խելացի բան է։ Մեկը Տոկիոյից կղրկի, ես հեչ դեմ չեմ, շատ։ Դե հիմի դե ինչ եղեն։ Հետաքրքիր ու սիրուն բան կստացվի, բերենենք։ Բայց ժողովրդին պիտի բացատրվի, որ ղրկեն մեզի, ռոլիկ ղրկեն։ Է, հա, կսենք, հիմի ինչ է եղել։ Մեր ընկերությունը, օրինակ, ես խորապես համոզված եմ, որ Ֆրանսիայից Բալշոյը կմիանա, Արմենն ու Ժենյաս կմիանան, աշակերտներս են Ֆրանսիայից։ Հա, բան, էդիկ բան չսի, այդպես շատ մարդ, то есть մեկից մենակ մեր ծանոթությունով մեր 30-50 հոգի մարդ բան կղրկի, բայց բացատրենք մնացածին, էլի, որ սիկ մի հատ ինչ-որ սոցցանցի մեջ սոցցանց սարքենք, էլի, որտեղ որ հայերը մարդակ, ասեն որ ես ստեղ եմ, в общем, անունս սպես է, այսօր ես գործով եմ։ Մեզի պես մամոնտները, մտքիցս բան անցավ։ Հիշես, Սովետական Միության ժամանակ, բանը, բանվոր թերթի այդ գլխագիրը, հիմի ինչ կսենը դոր, Пролетарии всех стран, հա, պրոլետարներ բոլոր երկրների միացեք։ Միավորվեք։ Հա, միավորվեք, թե միացեք, չեմ հիշել արդեն տառացի։ Մենք է կրնանք ասենք հայեր ալամ աշխարհի, միացեք։ Ալամ աշխարհի հայեր, հա։ Հա, ահա, քեզի հումորով, եթե բոլոր հայերը կմիանան, լավ, չեն միանա, Է, գոնե գիմրեցոնք խո կմիանան։ Չէ, ինձ թե որ պետք է միա։ Ինչ, ասենք, Չէ, նա չէ, նա այստեղ ինչ կա, ինչի որ հարց կառաջանա, չէ, ինչի պետք է մարդ օրինակ վիդեո նկարե, ղրկե մեզի, որ մենք գցենք, չէ։ Է, օրինակ, ես սիրով կուզենայի իմանալ, ինչի ֆրանսիահայ կամ պարսկահայ կամ, չգիտեմ, չինահայ, էս ինչը, ինչ է, ինչ Հա, կերեն, ինչ, գործերը ուր լավ եղել։ են, վատ են, ուր է, ինչ է, բուրըմ հայ ենք, չիմանանք, որ էս ուր ենք։ Բացի դորից էստեղ մի ասպես հարց կա, եթե այդ նույն չինահայը ինքը իրան ռոլիկ նկարե ու ուր պիտի գցե, պիտի թազուց կանալ բացե, չէ՞։ Եղ չգիտեմ, ինքը կան զրիցել մարդ չի տեսնի, ինքը պիտի ադրեսնի կոնկրետ մեկին ղրկի։ Ահա։ Իսկ ասենք մենք մի ամպլա շատ կա ստեղծենք պլատֆորմա, որտեղ որ գարանտիրովանի, ասենք վիդեոդ գցիր, գիտես որ Երաշխավորված մենք Մեր վախտը հետո իրար կսկսեն դուսենք խոսքի հետ մե բուրըմ հայի մեջ չկաս։ Ահա։ Չէ։ Հա։ Բայց դա դիգեր տեղել բան կառաջանա, ախր ինքը պետք է ինտերնացիոնալ լինի եղնի, չէ, դիձե։ Ինչի։ Ինչ, ասենք պարտադիր է։ Ասենք մեկը Չինաստանի հայ է, մեկը Պարսկաստանի, մեկը Ամերիկայի, մեկը Ռուսաստանի։ Է, հո։ Ասենք եղնի ռուսա լեզու տարբերակ է, եղնի անգլա լեզու տարբերակ։ Ահա, այ հենց դիք շատ խելացի բան կեղնի, թող է ռուսա լեզու, չինա լեզու, Բայց անգլիա անունը լեզու։ ինչ է, մե բուրըմ հայ ինչ է թարգմանես։ Է, ես իմ, էդ էլ թող մեր դիտորդները Հա, դիտորդներ օգնեն, ջան, մի հատ առաջարկներ ան, սպես ձեզի միտք սկսեցի, ես ասեցինք։ Բան երեք առաջարկեք, ռուսերը մի հատ բացենք մի հատ playlist общий։ Հայերեն տարբերակը անի բուրըմ հայ ենք, չէ՞։ Հա։ Ռուսերենը, ասենք, ինչ է անի, չգիտեմ։ Էլի որ, բայց բառացիորեն չի թարգմանվի, էլի։ Նա, դու Ասենք անգլերենը կրնայ անի խոսքի, ասենք good luck, չէ, հաջողություն կամ удачи։ Ինչ որ բան, օ, իրեք տարբերակով մարդկանց բացատրենք ինչ պետք է անեն։ Այս նկարեն մի հատ ռոլիկ, այնպես որ տեքստ եղնի ռոլիկի մեջ, ձենը լսվի։ Պարտադիր չէ դեմքը երևա։ Ասենք մի հատ տեսարան կնկարե, հետևից կամենտիրովեց կենեք, սե խոսքի ես գտնիմ կը սա բազիլիկա Սվիտովը Պետրա, չգիտեմ որտեղ, որ կղզու վրա, դա կողքսը կրյա է։ Եկե, հա։ Չէ՞։ Հա։ Կյանի։ Ու ըստ իս նաև շատ կնպաստե, որ ինձ շատ հետաքրքիր է, այն հարցին, որ ևս մի հատ փոքր հարթակ ունենանք, որտեղ հայերով իրար հետ շփվենք, իրար հետ հաղորդակցվենք հայերենով։ Հայերենով, հա։ Հա, այդ Չէ, անգլիախոս, բայց, ֆրանսիախոս, չինախոս, ճապոնախոս հայերով, մենք է օգնենք, թող իրանք է դառնան քիչ-քիչ նախ հայախոս։ Դե, в принципе, այդքան ինչ լեզվով, հա, կարևորն որ հայերը իրար հետ են, ինչ իրար հետ կխոսը, այն օրը բան գնա, մեկը մնցի կգրե լատինատար հայերեն։ Ես է պատասխանեմ գը ռուսատար հայերեն։ Ասեմ, ինչ դու հետաքրքիրն է, որ իրար կհասկնանք, էլի։ Հա, բայց ես նորից այնպես կներվայնանամ։ Է, հիմի նայ, հիմի որ սես հայատար, հիմի այն որ երեկ էր, չէ, սցենարին, պիտի հայատար հավաքվի։ Տեքստ պիտի հավաքվի։ Հիմի ես մինչև այդ տառերի տեղը գտնիմ, կես մարդ կդառնամ։ Է, հա, բան չունիմ սեր։ Հիմի դու որ օնլայն ռեժիմի մեջ մեկի մեջ շփվիս, կբան է գրե քեզի։ Ահա։ Քանի ժամ պիտի սպասե, դու դե հատ-հատ այդ մատով տառերը գտնիս, որ հայերեն հավաքես։ Ահա, համաձայն եմ։ Հա։ Է, չի համբերե, թող չգրե։ Էմ դու ներվերդ քերիկ են, ըստ իսպես մոտ։ Տեսազանգ կա, բան կա, հա, ես ում որ ինչ որ բան եմ գրե, իրանք բոլորը գիտեն, որ եթե Ասատրյան Վաղոն ինչ որ բան է գրել, ուրեմն մ ու ն տառերը միշտ շփոթել է, որտեւ իրար կողք են հեռախոսիս մեջ այդ իրար գրաֆիկայի վրա։ Հիմի մատս մին չի կպել, նային է կպել, բայց ես պիտի գրեի ամեն ստացվավ անեն։ Իրանք պիտի հասկնան։ Իմ մտերիմներս կներեն ըստ իս ընձի, իրար էլ կօգնենք, կշտկենք, ինչ է եղել որ կատակով, Բան հումորով չի, կսենք։ էլի կցկտել, բայց կուզեմ ասեմ, դի այդպես նա բան չէ, էլի որ ասենք, ֆիցիշ չդարձնենք, որ հա, մի համարտը հայատար չի գրե, ուրեմն ինքը հայ չէ, մի չէ, մի հայատը, ես օրինակ հայատար դժվարն եմ կգրեմ։ Է, հա, բայց փորձես սկսել գրել։ Փորձ եմ գնում, չէ, ասենք 5-ից մեկը, ասենք հայատառ, որ կարճ կյանի տեքստը հայատառ է։ Հետո 3-ից մեկը հայատառ հա, կուզե, բայց մի ինչ է թե ես ռուսատառ կգրեմ, ուրեմն ես հայ չեմ, ինչ է։ Չէ, հասկանալի է, բայց ինձի համար հայ ժողովրդի ամենամեծ ողբերգություններից մեկը հայի ասիմիլյացիան է։ Էլի կրկնեմ, բուռը մենք մնացել։ Է գոնե այդ բուռը կես բուռ չդառնանք։ Չէ՞ որ լեզվի, լեզվամտածողության միջոցով ազգային պատկանելությունը կերևա։ Չէ, մի օրինակ Շարլ Ազնավուրը ինչ է ասես, լե ինչ լեզվամտա, հա, հա, հազիվ հազ երկու բառ հայերեն կարող է կմկմար։ Չէ։ Հազիվ հազ։ Չէ, ես պապի հետ պատիվ ունեցել եմ զրուցել, ինքը մաքրամաքուր շատ սիրուն արևմտահայերենով կենցաղային հրաշալի զրույց կարող էր վարել։ Ես այդ մեծ պատվին արժանացել եմ երկրաշարժից հետո, մենք իր հետ մի երևի 15-20 րոպե զրուցել ենք։ Լավ, հիմա կարող ես էս Քրքորյանն է հայերեն կխոսար։ Չգիտեմ։ Չէ, չէ, вообще ոչ գրել գիտե, ոչ խոսար։ Էմի ինչ է, էմի այդ մարդուն ինչ է։ Աստված, որ էս մեր հնարածի մեջ, մեր հնարածին միանա մի հատ Ամերիկա, Կանադա հայ, եւս մի հատ Քրք Գրգորյանի պես մեծ հայ մարդ, շատ հայ մարդ, ես էլ պատիվ ունենամ իրան հայերեն սորվեցնել։ Օգնել, որ ինքը ավելի լավ խոսի հայերեն, կամ ընդհանրապես հետ չի դեր խոսալ, հիմի սկսե խոսալ, կամ հետ չի դեր գրել, հիմի սկսե գրել։ В общем, իմ ասածս ինչ է, այդ պլատֆորմը ինչ որ ես պատկերացնեմ, ինքը պիտի անի շատ միավորող տեղ։ Այո։ Այսինքն այդ բաներն որ ասենք դու հայ ամետ, դեսնիկ ռուսամետ, դու հայատառ կգրես, սնիկ այդ բաները պիտի չանին սահման, էլի որ գիտես ինչ, դու ռազոր ռուսատառ կգրես, ստեղ չկաս։ Չէ, չէ, Կամ ինձ որ մեկ-մեկ հաղորդումների տակ գրել, հայերեն խոսեք։ Այ աղջիկ ջան, դու ինչ գիտես, ես ինչի եմ այս հաղորդումը նկարել, ում համար եմ նկարել։ Չէ, ընդհակառակը ես կողմ եմ, որ այդտեղ գան, գրեն, խոսան, հենց ոչ հայերեն գրողները, ոչ հայերեն խոսողները։ Ես ավելի կողմ եմ իրանց գալուն։ Ես պարզապես կուզեմ, որ մենք Որ մերվին, պատասխանատվություն հայկական վերցնենք։ ատմոսֆերա եղնի, էլի։ Այո, այդ հայկական միջավայրը ավելի հայեցի դարձնել։ Հա, որ անկախ կերնից ինչքան կուզես, սենք չդենաս, երբ որ կշփվիս, մտնիս կը կամաց-կամաց անկախ կերնից կսկսես դու էլ, Հետո ըստ իս հրաշալի գաղափար է ինչ առումով։ Մենք մեր անձով հավաքվել ենք, մեկը հիշեցինք, որ վայ, են Տոկիո ապրող Գևորին, էս եղավ երկու շաբաթ է, խեր, խաբար խաբար չունի։ Գևոր ինչ խես, հա։ Բա մի հատ եմ չգրենք, Գևորն էլ իրան ճապոնացոց մեջը մենակ չզգա։ Բա մի հատ եմ չգրենք, Գևոր ջան, ինչ խես, ինչ կենես, ինչ կա, չկա, գործ, հալ, քեֆ, մարդ է։ Գևորն են դեղ են լաճակը կապած յակուձայի շորերով մեջը վրեն։ Ահա, Գևորն էլ Յա, կյա։ Տատամի վրա, բոկինը ձեռը, մի հատ եմ վիդեո նկարեք, երե վաղ ջան, լավ եմ, սաղ նորմալ է, փառք Աստծու, եւ այլն, եւ այլն։ Ու ըստ իս լավ գաղափար է։ Ես Ժողովուրդ ջան, ես բան երեք հələ մի հատ կոմենտների մեջ գրեք, էլի։ Սիկ հետաքրքիր միտք են ձգի թվալը, գրեք ինչ եղենենք, ինչ չենենք, որ անունը ինչ տնենք, ետ էլ է կարևոր։ Անունը տնենք, մայք եկել զակաս կուտանք սիրուն պես բաներ։ Ցաղ աշխարհով թողեղնի, հա։ Հա։ Ու վարեն սիրտ, հա։ Ես որ հաստատ կոմենտներով գրեք, մեզի խորհուրդ տվեք, մենք է հասկանանք ինչ եղենենք։ Որ սաղը հնարավորություն կունենաք, ասենք ռոլիկ եք նկարեք, ուզեք ձեզի տեսնի, գարանտիրովնի, իմանաք որ կտեսնին, ձեզի լիքը մարդ կտեսնի սաղ աշխարհով։ Ես հաստատ միացող եմ այդ գաղափարին։ Դե ուրեմն նոր միացող ես, մի հատ եմ քեզնից ռեկլամներ ռոլիկ է պետք։ Դու կառնես հեռախոսդ ինքդ քեզի կնկարես, կբացատրես ինչ է պետք ենել, պետք է կգցենք հայերեն, Արմենին կսենք ռուսերեն կենեմ, այդ բանին է կսեմ անգլերեն լեզվով է։ Երեք լեզվով կենենք։ Ահա, խնդիր չկա։ ՀՄ երկու առավոտ, Ես Լավ, այդ չիներեն էլ լավ կեղներ եղնել, բայց Յո, չինարեն խոսողի տեղ չգիտեմ ես։ Ինչքան հայ կա, Չեմ ճանչի։ Շատ լավ կեղներ, բայց չինարեն Դիկ Վահանին պիտի զանգեմ, եղնիկ արդեն իշխերանի մեր երկու բառ իրար հետ կռնալակավի։ Ճանճոնչին, ճինճան։ Ահա, չէ, չինարեն խոսողի տեղ չգիտեմ։ Նաև թուրքախոս, արաբախոս, պարսկախոս։ Պարսկախոս, ինչի՞ չէ, շատ են։ Այո, մեր Պարսկահայաստանը մեծ սփյուռք։ Արաբ բանը Դուբայ է, բան շատ կան արդեն, գիտես։ Այո, արաբական աշխարհում շատ ունենք, ինչի՞ չէ որ։ Մեր ժողովուրդն են։ Իմ անմիջական ազգականներս են։ Ես այդպես կհամարեմ։ Որոնք առայժմ կապրին այսինչ երկրում։ Ես հույս ունիմ, որ գուցե եւ ես այդքան Աստված չկա ամեն օր ապրիմ, բայց ես հույս ունիմ, որ մի օրը իրանք սաղ պիտի ելնին կան Հայաստան։ Թե պիտի ենենք որ կան։ Դոր մարսիկ առաջի քայլն է։ Հələ արեք էս պլաշատկեն ստեղծենք, պլատֆորմա։ Սիրով։ Всё, որոշինք։ Ուրեմն քեզնից ռոլիկը մնացածն է ես մտա ժողովուրդ ջան, շատ ունենք ձեր խորհուրդների կարիքը, ինչը էս բանը կազմակերպենք։ Այսինքն հասկացաք, չէ՞ միտքը։ Ես Պողոսն եմ, հա, հիմի Լոնդոն եմ, կայնած եմ Big Ben-ի տակը, ժամը սկանն է, դի Անգլիայի թաքույն նոր տարան թաղին, լավ եղեք, կամ բուռը մա ենք, իմանանք, որս որտեղ ենք, չէ՞։ Հա։ Այդքան բան։ Մենակ բան էլի որ ծխել չի անի, խմել չի անի, հայհոյանք չի անի։ Մնացածը սաղ ինչ ղրկեք կդնենք։ Այդքան բան։ Հաջողություն։ Հաջողություն։ Լավ եղեք։ Удачи։ Good luck։ Բայց good luck-ը լավ է, կարելի է։